Խորհրդային Միության փլուզումից 1.5 տասնամյակ էր անցել։ Ռուսաստանում հարցում էր կազմակերպվել խորհրդային տարիների լավագույն մարզիկների անվանացանկը կազմելու համար։ Լավագույն տասնյակում ընդամենը 1 հայի անուն կար՝ Յուրի Վարդանյան։ Նույն հարցման համաձայն Վարդանյանը ճանաչվել էր նաև բոլոր ժամանակների լավագույն ծանրամարտիկ։ Յուրի Վարդանյանի մարզական սխրանքներից առաջ էլ Հայաստանում ծանրամարտը սիրված մարզաձև էր, բայց նրա հաղթանակներից հետո շատ ավելի մեծ տարածում գտավ։ Մինչ նրա օլիմպիական չեմպիոն դառնալը մեր հանրապետությունում այդ սպորտաձևով զբաղվում էր շուրջ 1000 պատանի։ Հաջորդող 2 տարիների ընթացքում այդ թիվը գրեթե երապատկվեց։ Բայց միայն Հայաստանում ու ԽՍՀՄ-ում չէ, որ ոգևորվում էին նրա հաջողություններով։ Վարդանյանի հաղթանակների ու ռեկորդների ազդեցության տակ ծանրամարտն արագ թափով զարգանում էր նաև այլ երկրներում։ Վարդանյանի ելույթների ընթացքում թե խորհրդային, թե արտասահմանցի մեկնաբանների շուրթերից ամենաշատ հնչող բառերն էին «ֆանտաստիկ է», «աներևակայելի է», «անհնար է»։ Իսկ ամենատարածված նախադասությունը «անիմանալի է» մարդկային հնարավորությունների սահմանը։ Անհնար թվացող ռեկորդներից բացի նա անձնական հմայքով ու ինքնավստահությամբ սրտեր էր նվաճում։ Թվում էր, թե անընդհատ ավելացող ռեկորդային կիլոգրամները հեշտությամբ էին տրվում Վարդանյանին։ Մինչդեռ մասնագետները գիտեին, ամեն կիլոգրամի հետևում տքնաջան աշխատանքի ինչպիսի ամիսներ էին։ Իմ տեկրս Սերգե Վարդանյանը իր տրիներն էր, միշտ խոսացել եմ, թե ինչ կերնիս Սերգե ջան, մի տարի երեխին այդ երկտները չվերցնե, բայց ինքը սեր ուներ, չկարողացանք, իր ուսումն էր շատ լավ սովոր էր, մամա ասում էր, դասերը սպրձել եմ, ես գնում եմ հոպարի մոտը, պարաբելը, ուրագան 2 անգամ գնում էր պարամունքի, մեկը դասից գալիս էր, հաց կուտեր, դասերը կսորվեր, գիշտար, մեկն էլ իր գունը դեշտար, պարաբեր հոպարի հետ տուն կար, մոտիկ էր զալը։ Իր առաջին քայլերը ապագա օլիմպիական չեմպիոնը սկսել է Լենինականի փոքրիկ ու կիսամութ դահլիճում, որտեղ հազիվ տեղավորվում էր ծանրամարտի 1 հարթակ, իսկ ընկնող ծանրաձողի ձայնը սարսափելի բարձր էր հնչում։ Վարդանյանը բնությունից օժտված էր ֆիզիկական այնպիսի տվյալներով, որ անպայման հաջողակ սպորտսմեն էր դառնալու, ինչ մարզաձև էլ ընտրեր։ Դպրոցի այդ բասկետբոլի թիմը դպրոցների մեջ մրցումների ժամանակ հաղթել էին, հետո քաղաքային մրցումներում էին հաղթել, ու հետո գնացել էին Երևան։ Բավականին առաջադիմ թիմ էր, խմբի մեջ ինքը շատ աչքի ընկնող էր։ Երևան էին գնացել մրցումների, ես հիշում եմ, ընդամենը երևի թե 12-13 տարեկան էր։ Այնտեղ մոտեցել էին օլիմպիական դպրոցի երևի, չգիտեմ, ղեկավարներ, այդ բասկետբոլի մասնագետներ, մոտեցել էին ու ասել էին, եթե դու համաձայն ես,
մենք կարող ենք 8-րդ դասարանից իհարկե քեզ տեղափոխել Երևան, սովորես մեզ մոտ ու այստեղից էլ կընդունվես ինստիտուտ։ Ինքը չէր համաձայնվել, որովհետև մամայիս հետ շատ կապված էր, ինքը վախ էր ապրել ու փախել էր հանրակացարանից։ Հորեղբայրս միջամտեց, այ տեսնում ես, ես քեզ ասում եմ արիշ տանգի, այստեղ ավելի լավ է, անհատական է, այնտեղ պիտի ինչքան դու գնդակ խփես, որ բանը հետո ասենք քո անունը հնչի։ Եվ բասկետբոլի եւ ծան շտանգի համար գնալու այդ ծանրամարտի դեմ էին ծնողներս, համանավանդ մամաս։ Մամաս չէր հաշտվում, մաման ուզում էր, ինչպես ինքն է ասում, ինժիներ դառնալ։ Նպատակը որ ինքը բարձրագույն կրթություն ուներ, ասենք ինժիներ, ասենք մի ավելի լավ, այդպես բաներ ելներ, ուսումը լավ, բայց մտքես չէր անցնի, որ պետք է սպորտով ինքը առաջ գնար։ Սկիզբը հաղթական չէր։ Պատանի Յուրին, ինչպես մարզի չորեղբայրը, տապալում է իր առաջին պաշտոնական մրցաշարը։ Ընդամենը 4-րդ տեղ։ Մարզիչն ու իր պատանիսանը Երևանից Գյումրի են վերադառնում գնացքով։ Ամբողջ ճանապարհին ոչ մի բառ չեն փոխանակում։ Գնացքից իջնելուց առաջ Յուրին ասում է. «Կտեսնես, ես չեմպիոն եմ դառնալու»։ Ցկտումները իրականացավ, երբ ինքը մաստեր սպորտ հանձնեց ու այդ ժամանակ վերցրեցին Հայաստանի հավակականի մեջ, թե ինչ, ու Հայաստանի չեմպիոն դարձավ 75 թվականի Կարնան, երևի մարդ ապրել ամիսներին էր, տուն եկավ, տեսակ ոնց որ ոտի մեջ լիներ, դու մի ասա այդ օրը իրան հայտնել են, որ դու պետք է սովետի զբորնու մեջ մտնես։ Եթե ինքը արդեն Սայուզի զբորնու մեջ լիներ, ուրեմն պետք է գնար պատանեկան աշխարհի մրցումներին Փարիզում, տարավ Քարդեզի մոտ, պետք է գնամ Ֆրանսիա, մեկ էլ ասեմ հա ճիշտ յուր, բայց պետք է գնամ Ֆրանսիա աշխարհի մրցումներին։ 1975 թվականին Վարդանյանն արդեն երիտասարդների առաջնությունում աշխարհի ոսկե մեդալակիր էր և սահմանել էր մեծահասակների առաջին համաշխարհային ռեկորդները։ Այդ ժամանակ արդեն ամբողջ Լեննագանը ցնցեց առաջի անգամ 75 թվին։ Ես իրան ասում եմ, թե Եվրաջան որ գվերց են, ես շատ վատ տանեի, որ գնայում եմ, թիվին շատ վատ կտանեի։ Ասում եմ Եվրաջան, այդ մոմենտին ինչ կմտածես, որ կաշտանգեն, կատակ է ինք անում են։ Ասում եմ, ինչ պետի մտածեմ, կում ասետ կմտածեի մամա, խնդա ինքը։ Ես ու ինքը շատ կապնված էինք Եվրայի հետ։1976 թվականի օլիմպիադային Վարդանյանին չեն տանում Մոնրեալ, համարելով, որ աշխարհի ամենահեղինակավոր մարզական ստուգատեսին մասնակցելու համար դեռ շատ երիտասարդ է։ Վարդանյանի փոխարեն հավաքականում ընդգրկվում է նրա համակարգացի եւ ընկեր Վարդան Միլիտոսյանը։ Գնացել եմ ես իր ամրցումներին հորեղբորս հետ։ Այնտեղ ինքը ոտքին տրավմա ուներ, զերո ստացավ։ Վարդան Միլիտոսյանը հետ էինք գալիս հյուրանոց ճանապարհին, որ մի քիչ ցածր քաշ բարձրացնեիր, երևի կկրեիր, գոնե երրորդ տեղ կգնեիր, ինքս նայեց ու ասեց, ավելի լավ է զերո, քան երրորդ տեղ։
Ինքը նույնիսկ գիտեք ինչ տղային է չներեց, որ սպորտի մեջ ինքը մասնակցում էր հանկարծ 3-4 տեղ, օլիմպիադա գնաց, չգիտեմ, 5-րդ տեղ, 8-րդ տեղ, ինչ որ չէր ներում։ Ավելի լավ է չգնայր, քան թե գնացել ես ու ես ինչ տեղն է։ թվականին առաջին անգամ Վարդանյանը դառնում է թե Եվրոպայի և թե աշխարհի մեծահասակների չեմպիոն։ Հրճակվում է նաև առաջնության լավագույն ծանրորդ։ Այդպիսով 1977 թվականի սեպտեմբերի 22-ին Հայաստանն առաջին անգամ աշխարհի չեմպիոն է ունենում։ Չգիտեմ, դա բասկետբոլից էր գալիս, թե իր հենց ֆիզիկական հատկություններից էր գալիս, ինքը շատ լավ ցատկում էր։ Հենց տեղից կանգնած տեղից ինքը կարող էր մի մետր քանի, մետր 20 երևի, չգիտեմ, մետր ու կես բարձրության վրայից ինքը ցատկեր։ Պադոլսկում թե որ սպորտային բազայում ինքը ցատկել է ու մատներով խփել է պատալոգին։ Ասում են այնտեղ բան վերանորոգել են, սարքել են, բայց այդ մատերի տեղը յուրայի թողել են որպես հիշատակ։ Նրա նոր ռեկորդներն իրարանցում են առաջացնում մարզական աշխարհում։ Հայաստան վերադառնալուց հետո նա արդեն հանրապետության ամենաճանաչված ու սիրված մարդկանցից էր։ Թեև չէր հասցնում ընդունել բոլոր հրավերները, այդուհանդերձ հսկայական ժամանակ էր հատկացնում հանդիպումներին։ Գյուղերից մինչև բուհեր, գործարաններից մինչև դպրոցներ ու զորամասեր։ Հաջորդ 6 առաջնություններում նա ոչ մեկին չի զիջում աշխարհի չեմպիոնի կոչումը, ամեն անգամ թարմացնելով սեփական համաշխարհային ռեկորդները։ Արտասահմանցի մրցակիցները առաջնություններից առաջ փորձում էին տեղեկանալ, թե ինչքան է բարձրացնում Վարդանյանը մարզումների ժամանակ, որպեսզի հասկանային, մրցակցեն նրա հետ։ Շատերը փորձում էին լրացուցիչ ծանրաբեռնվածությամբ սեփական քաշը թեթևացնել կամ կալորիական սնունդով ավելացնել, որպեսզի Յուրի Վարդանյանի հետ նույն քաշային կարգում չլինեին։ Штутгарде продолжается чемпионат Европы и мира по тяжелой атлетике. Успешно выступают на турнире советские спортсмены. Это двукратный чемпион мира среди юниоров, чемпион Советского Союза, обладатель двух мировых рекордов, студент из Ленинакана Юрик Вартанян. Он дебютант первенства, ему лишь 20 лет. Но несмотря на это, Вартанян выступил уверенно, продемонстрировав незаурядные хладнокровие и выдержку в борьбе с соперником. На штанге 192,5 килограмма. Вес. Взять. Վարդանյանը համաշխարհային նոր ռեկորդներ սահմանելով 3 տարբեր մրցաշարերում հաղթում է օլիմպիական չեմպիոն բուլղարացի Յորդան Միտկովին, որը խոստովանում է. Եթե միջին քաշային կարգում թակավորում է Վարդանյանը, բոլոր հույսերն անիմաստ են եւ թողնում է ծանրամարտը։ ազարին 180-թվականի Մոսկովյան օլիմպիական խաղերը Վարդանյանի կարիերայի բարձրակետն էին։ Տոմսերը հանել էին, որ պետք գնայինք ես էլ, ամուսինս էլ, բայց ամուսինս գնաց, ասեցի, ես չեմ կարա նայեմ, ես եկ անդեղ ոչ իմ աղջիկս է մոտս, ոչ մեկը չկանի, ես վատ կեղնիմ Մոսկվայի մեջը, ես չեմ կարա կա, ես տոմսս
տվեցի Յուրիկիս ընկերոջը, ինքը գնաց, բայց տունն էինք, հանեցի պրզան շտանգեն ինքը, նույնիսկ ես էլի վախենում էի, շտանգեն հանել է, տելևիզորը ցույց է տալիս, որ ինքը արդեն հանել պրզել է, բայց վայ, կսեին, մա մի հուզվի, արդեն հանել պրզել է յուրան, վատ կզգայ, բայց դե անցավ, եկավ, լավ քեֆեր արեցինք, լավ ուրախացանք։ Да, теперь рекорд будет. Да, Юрий Варданян к пятой золотой медали чемпиона мира прибавил еще один мировой рекорд. Это 28-е мировое достижение советского атлета. Айтора на 5 անգամ թարմացնում է համաշխարհային ռեկորդը. Ոչ միայն մեծ հեռավորության վրա թողնելով մրցակցին, այլև ծանրամարտի պատմության մեջ առաջին անգամ գերազանցում է 400 կիլոգրամը։ Իսմայելովո դահլիճում հավաքված մարզասերները 5 րոպե հոտնկայս ծափահարում էին։ Իսկ մարզադահլիճից դուրս գալու և երկրպագուների շղթան ճեղքելու համար հայ մարզիկից շուրջ 3 ժամ է պահանջվում։ Մետ հաղթանակը լսելուց շատ ուշեղ ձայնով լացել եմ։ Ինչի համար։ Հենց պարերս էլ եմ ասել, դու հասար կողսած երազում էր օլիմպիադան, որովհետև ինքը 75 թվականին երբ հաղթեց, 76-ին օլիմպիադա չտարան։ Իրա, ու ինքը շատ վատ ապրումներ ունեցավ, իտ 80 թվի հաղթանակը, իս այդ ապրումները զգացի, որ ինքը վերջապես հասավ իր ուզածին։ Հետո ինքը իր հարցազրույցների ժամանակ ասում է, ես ամեն ինչում հաջողակ եմ եղել, օլիմպիադայի հարցման հաջող եղել, մի անգամ եմ կարողացել այդ 10 տարիների ընթացքում կարող էի 3 անգամ մասնակցել, բայց մի անգամ եմ մասնակցել։ Սովորաբար Վարդանյանն իր ռեկորդները հարթակի վրա նշում էր համակրելի ժպիտով, ծանրածող նիջեցնելուց հետո ձեռքի թեթևակի շարժումով։ Բայց անհավանական այդ ռեկորդից հետո չի կարողանում զսպել զգացմունքները։ Նրա հաղթական այս ցատկը մարզասերները դեռ երկար կհիշեն։ Օլիմպիագային ամբողջ հարևանները սխալի կփռեցին, որ բդի կանք Երևանից, մինչև համայրակը հասներ Կայրոն, երկաթգծի են ժամանակ են այդ կողմնեինք ապրում։ Խալիկը փրեցին, որ բդի Յուրի Վարդանյանը այս խալիկի վրայով մանկա, մինչև թուրը, այդպես էլ եղավ։ Հեռուստատեսության բոլոր ալիքներով խոսում էին մի գիշերվա մեջ 5 ռեկորդ։ Ծնկի վնասվածքը բուժելու համար Վարդանյանը երկարատև թերապևտիկ բուժումներ է ստանում։
բժիշկները եզրակացնում են, որ վիրահատությունն անխուսափելի է։ Իսկ դա կարող է վերջ տալ մարզական կարիերային։ Բայց Վարդանյանը վիրահատվում է և կես տարի անց վերադառնում մեծ սպորտ։ Եվ կրկին 5 ռեկորդ 1 երեկոյի ընթացքում։ Որևէ մեկը չէր կասկածում, որ Յուրին դառնալու է կրկնակի օլիմպիական չեմպիոն։ Սակայն խորհրդային միությունն ու սոցիալիստական ճամբարի երկրները բոյկոտում են Միացյալ Նահանգներում անցկացվող օլիմպիադան։ Փոխարենը կազմակերպում են առանձին մրցաշար, որտեղ Վարդանյանը շուրջ 25 կիլոգրամով ավելի է բարձրացնում, քան օլիմպիական նոր չեմպիոնը ԱՄՆ-ում։ 20 տարեկան ուզում էի ամուսնացնել Գալոյան Արսենը։ Եկավ, ասեց, որ մինա քուգդ չէ, դուք չեք կարող ամուսնացնեք, ես թոր եմ ուզում, ասավ, վախենաս թորը չեն, մինա քու տղեց չէ, ամբողջ աշխարհին է, թող մնալը, ինքը արդյունքներ շատ ունի, ու այդպես էլ եղավ, 27 տարեկան նոր ամուսնացա։ Ամբողջ այդ զբորը պատրաստվում է եղել դեկտեմբեր ամսին ամեն տարի։ Տարին մի անգամ ասում է ծմերային զբորը ընդեղ է եղել։ Ու այդ ժամանակ աղբերսը երաժշտություն շատ կսիրե ու ամենաուժեղ տեխնիկան ինքը կընտրեր։ Այդ դինամիկները պատուանին դրած կեղնի, հարսը սպադմելով, ասում է, մենք աղջիկներով միշտ ասում էինք, ինչ լավ երաժշտություններ ունի, բանկս է, ասես ինչ է, կասետ է, թե ինչ է, բերենք, մենք էլ ձայնագրենք էլի։ Ու աղջիկներից վերցրել են սենյակի 5-6 աղջիկը, թղթերի մեջ գրել են, բանը ում կընկնել, այդ ժերեբով կեն, ով պտի կնա, յուրիկից ռիսկեն է, ձե որովհետև մենք սարսապելի վախենում ենք այդ շտանգիստներին։ Սել է կուտան, բայց չպճացում եք, հետ կվերադարձնեք, նորմալ։ Հա, խոստանում ենք բանը ես է, տարել են, դրել են, այդ մագնիտոֆոնը փատել է սա, պճացրել է, ու վախեցել են, ինչ պտի բերեն, հանձնեն, չի դեմ ես են և այլը, ուտպես ոպշում կծել են հարսիս վրա, թե դու տար, դու մեկ է պալեշջիկ ես, իրան կսե ես մինչև իրան տեսնելն էլ, մեջ տունով կսե կայր, սախ պատալոգից, պադերից բրնած, իրան նկարներն էի, թերտերից կտրել, կպցրել։ 1983 թվականին Յուրի Վարդանյանն ամուսնանում է սահնակային սպորտի աշխարհի փոխ-չեմպիոն Էլյանորա Չերեմիսինայի հետ։ Մեկ տարի անց ծնվում է նրանց առաջին որդին՝ Դավիթը։ Էլյան թողնում է սպորտն ու նվիրվում ընտանիքին, և այնքան արագ է յուրացնում հայերենը, որ կարճ ժամանակ անց հրաշալի խոսում է նաև Գյումրիի բարբարով։ Юрий Варданян может рассчитывать показать и в двоеборье. Юрий Варданяна վերջին անգամ ծանրամարտի հարթակ է դուրս գալիս 1985 թվականին, և չնայած ազդրի վնասվածքին կրկին հաղթում է աշխարհի առաջնությունում և կրկին ռեկորդներով։ И кажется, должен быть еще один мировой рекорд. Այսպիսով նա իր մարզական կարիերայի ընթացքում սահմանում է 43 համաշխարհային ռեկորդ։ Մասնագետները, հոգեբաններն ու կենսաբանները փորձում էին հասկանալ, թե որն է այս սպորտսմենի ֆենոմենի գաղտնիքը։ Մարզիչ Սերգեյ Վարդանյանը պնդում էր, որ Յուրին ծանրազողը բարձրացնում էր գլխով, ոչ միայն մկանների հաշվին։ Կենսաբաններն ու բժիշկները պնդում էին, որ նրա ոսկրային համակարգը սովորականից բարակ էր, ինչը թույլ էր տվել դրան շուրջ ավելի հաստ ու պինդ մկանային համակարգ ձևավորել։
Ծանրամարտի մասնագետները կարծում էին, որ նա ռեկորդային քաշերը բարձրացնում էր ոտքերի ու մեջքի մկանների ոչ թե լարման, այլ կայծակնային պայթուցիկ պրկման շնորհիվ։ Իսկ հոգեբանները համարում էին, որ Յուրին ենթագիտակցորեն ուզում էր աշխարհին իր ազգի ուժը ցույց տալ, որ դա ինչ-որ մեծ ցավի դեմ ըմբոստացում էր և թուլության չգիտակցված բարդույթի հաղթահարում։ Ինքը ցանկություն ուներ, գիտեք, կինոյում նկարահանվել Սասունցի Տավտի Տերում, ու հանկարծ մի օր առաջարկում են կինոյում նկարահանվել Սասունցի Տավտի Տերում, այնքան էր ուրախացել։ Մարե, ես մեզ արքո խաթեր։ Այ Դավիթ, ներնիմ քեզի, գնա շուտ Դավիթի ոտերն ընկի, աղաչի, որ խնայի մելիքին, գնա։ Իրան ձի տրամադրեցին, թուր էին տրամադրել, բավականին ծանրեր, իմիջայլոց այդ թուրը պահպանվում է մեր տանը։ Այս թուրն էլ հենց այդ կինոյի մեջ իրա ձեռքի հենց թուրն է, որը մինչև հիմա մեր տանը պահպանվում է։ Չէ, դուր տերթաս, հերթն իմն է, աշխարհ զորով է թե հերթով։ Դավիթ, ես կենայքը խնդրվիմ, օխտը ժամանակ տուր ինձ, էրտան վրանի տակ պարգիմ, դու կաս ինձի զարգես։ Գնա պարգի։ ...1991 թվականին Յուրի Վարդանյանը մեկնում է ԱՄՆ և դառնում է այդ երկրի ծանրամարտի հավաքականի խորհրդատու մարզիչը։ Նրա երկրորդ որդին, Նորայրը, դառնում է նահանգների ծանրամարտի չեմպիոն, բայց ավելի առաջ գնալ չի հաջողվում։ Վարդանյանը նաև Կալիֆորնիայի հայերի խորհրդի նախագահն էր։ Շվարցնեգերի հետ աշխատանքային պայմանագիր բանուն էր ինքը, պայմանագրի խաթեր գնաց Ամերիկա, էլ այդպես գնաց, որ այնտեղ աշխատի։ Հետո Չիկագո Բուլս թիմի հետ սկսեց աշխատել։ 2009 թվականին նշանակվում է Հայաստանի նախագահի խորհրդական և վերադառնում հայրենիք։ 2013-ին նշանակվում է Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարար, բայց մեկ տարի պաշտոնավարելուց հետո ստանձնում է Վրաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնը։ Գավաթները մեծամասամբ երկրաշարժին կոտրվեցին, իսկ որոնք մեդաղյա էին, այդ մեդաղյաները ես պահպանում էի այստեղ, հետո որ ինքը Հայաստան տեղափոխվեց, բան ասեցի, Յուր ջան, ավելի լավ է քո իրերը քեզ մոտ լինի, իսկ մեդալները Ամերիկայում է։ Երբ որ իրանք տեղափոխվեցին Ամերիկա, այնտեղ չգիտեմ ինչ միջոցառում էր, բանը մենք ուղարկեցինք ստեղից։ Ես կուզենամ այդ ամբողջը մի թանգարան լինի, մի որևէ տեղ, որ այդ ամեն ինչը պահպանվի, չկորի։ Յուրի Վարդանյանը մահկանացուն կնքում է 2018 թվականին 62 տարեկան հասակում։